Առաջիկա օրերին Ռուսաստանը Սիրիայի իշխանություններին հակաօդային պաշտպանության S-300 համակարգեր կփոխանցի, այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Երկու շաբաթվա ընթացքում Սիրիային S-300 ժամանակակից զենիթահրթիռային համակարգ կփոխանցվի, որն ի վիճակի է 250 կիլոմետր հեռավորության վրա օդային թիրախներ հայտնաբերել և միաժամանակ խոցել դրանցից մի քանիսը։ Համալիրը լրջորեն կամրապնդի սիրիական հակաօդային պաշտպանության համակարգերի մարտունակությունը 2013 թվականին Իսրայելի խնդրանքով մենք դադարեցրեցինք S-300 համակարգերի մատակարարումը Սիրիային, այսօր սակայն իրադրությունը փոխվել է եւ ոչ մեր մեղքով, հայտարարում է Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Պաշտոնական Մոսկվան S-300 համակարգերը Սիրիա առաքելու որոշումը կայացրեց ռուսական Il-20 հետախուզական օդանավի կործանումից հետո, որի մեղավորն ըստ ռուսական կողմի Իսրայելի ռազմաօդային ուժերն էին։ Այսօր հազարավոր մարդիկ էին հավաքվել Իրանի հարավում գտնվող Ահվաս քաղաքում հարգանքի տուրք մատուցելով շաբաթօրյա ռազմական շքերթի ընթացքում իրականացված ահաբեկչական հարձակման զոհերի հիշատակին։ Սեպտեմբերի 22-ին Իրաքի սահմանից ոչ հեռու գտնվող այս քաղաքում տեղի ունեցած ահաբեկչական հարձակման 25 զոհերի հուղարկավորությանը մասնակցում էին ռազմական և կրոնական գործիչներ, քաղաքի հազարավոր բնակիչներ։ Կենտրոնական կառավարության որոշմամբ Խուզեստան նահանգում սկսվել է հայտարարված անդրադառնալով Ահվազի դեպքերին Իրանի նախագահ Հասան Ռոհանին կիրակի օրը հայտարարում էր։ Բնական է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի անտեսի տեղի ունեցած։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչ խմբավորումներ են կանգնած այս հարձակման թիկունքում և ում հետ են նրանք կապված, հայտարարում էր Ռոհանին։ Իրանցի պաշտոնյաների պնդմամբ հարձակման թիկունքում կանգնած են Միացյալ Նահանգներն, Իսրայելը և Պարսից ծոցի տարածաշրջանի մի շարք արաբական պետություններ։ Հարձակումը տեղի ունեցավ շաբաթ կեսօրին, երբ կեղծ զինվորական համազգեստ կրող զինյալներն անկանոն կրակ բացեցին Ահվազում կազմակերպված ռազմական շքերթի մասնակիցների և հանդիսատեսների ուղղությամբ։ Պաշտոնական Թեհրանի պնդմամբ հարձակմանը հաջորդած փոխհրաձգության ընթացքում բոլոր 4 զինյալները սպանվել են։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստ է բանակցել Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ, այս մասին կիրակի օրը NBC հեռուստաընկերության եթերում հերարցակված հարցազրույցում նշել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն։ Նախագահն այս մասին շատ հստակ է ասել, նա պատրաստ է բանակցել իրանցիների հետ ցանկացած պահին, նշում էր Պոմպեոն, ընդգծելով սակայն, որ պաշտոնական Թեհրանի քաղաքականությունն այս ընթացքում որևէ փոփոխության չի ենթարկվել։ Իրանի պահվածքը չի վկայում այն մասին, որ այդ երկիրն աշխարհի համար ներկայացվող արտահրավերները սահմանափակելու ցանկություն ունի, նշում էր Պոմպեոն։ Իսպանիայի վարչապետը խուսափում է նշել, արդյոք պաշտոնական Մադրիդը պատրաստ է ներում շնորել կատալոնացի այն քաղաքական գործիչներին, որոնց դեմ քրեական գործեր են հարուցվել անցած տարվա անկախության հանրաքվեի կազմակերպման համար։ Կառավարությունը ենթադրությունների վրա հիմնվելով հայտարարություններով հանդես չի գալիս, դատական իշխանությունն իր գործն է անում, իսկ քաղաքական գործիչների պարտականությունը այս կամ այն խնդրի քաղաքական լուծումը գտնելն է։ Կանադայի վարչապետի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարում էր Իսպանիայի կառավարության ղեկավար Պեդրո Սանչեսը։ Կատալոնացի գործիչների դատավարությունը պետք է մեկնարկի արդեն հաջորդ ամիս։ Դրա շեմին անցկացված սոցհարցումները վկայում են, որ Կատալոնիայի բնակչության 46.7%-ը կողմ է երկրամասի անկախացմանը, մոտ 45%-ը դեմ։ Հավատքը չպետք է վերածվի թանգարանային նմուշի։ Բալթյան երկրների այցի շրջանակներում այսօր Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում նման հայտարարությամբ է հանդես եկել Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը։ Նրա խոսքով քրիստոնեությունը չպետք է իր դիրքերը զիջի ժամանակակից աշխարհում, իսկ քրիստոնյաները չպետք է հայտնվեն հուսահատության ջիրաններում։ Ոմանք ասում են, որ մեր ժամանակաշրջանը շատ բարդ ու դժվար է, ոմանց էլ կարող է թվալ, որ ժամանակակից հասարակություններում քրիստոնեության ազդեցությունը գնալով թուլանում է։ Այդ ամենը կարող է հանգեցնել պաշտպանողականության և անգամ կրոնից հրաժարման, զգուշացնում էր կաթոլիկ եկեղեցու հովվապետը։